Հողը սրանից ավելի սևը չկար։ Չէ, Վիրաբի ջան, ամենամուգ սև գույնը էս է։ Հիշեք, այս կյանքում երեք կարևոր բան կա, որ պետք է սև լինի։ Էդ ի՞նչն ա, էդ շորն ա, ավտոն ա ու դռան տակ թողած եղունգը։ Էլի վատ չի ես։ Դե չէ, ինչ էր արել։ Կլոունի շորերը հագնում էի, գնում էի թատրոն, գալիս էի, Վարամ։ Ամսական 48 000 դրամ աշխատավարձ էի ստանում, Վարամ։ Չէի կարողանում այդ փողի մեջի այդ նկարած մարդկանց աչքերի մեջ նայել։ Ամաչում էի, Վարամ։ Բայց կարևորը, Վիրաբի ջան, որ հիշողությունը վերականգնվեց։ Ոչ ոք ոչ մի բան չկասկածեց։ Հա, վերականգնվեց, բայց ես այդ ամեն ինչը ոնց եմ մոռանալու, Վարամ։ Ես ամեն օր մարշրուտկա եմ նստում, Վարամ։ Ինձ շոֆերը ասում էր՝ առաջացի։ Ու ես առաջանում էի, Վարամ։ Բայց ես տակ չեմ մնացել։ Ես իմ оборотքեն ֆռացել եմ։ Ես ասել եմ՝ առաջանում է մարդը կապիկից։ Իսկ ես հետ կգնամ, թող այդ մորքուրը գա նստի։ Աստեղ իսկան երկնքում ենք անում սերին հաստեղ, չպարկող սուրբ կույսերին լինքը հաստեղ, չտվող հույսերին չտաս գաստեղ, նայկար մի լույսերի։ Վեշնի ջայլ, վեշնի կայֆ, քաղցր ինձի կա, վեշնի ջայլ, վեշնի կայֆ, հարցեր էլ չկա, վեշնի ջայլ, վեշնի կայֆ, ապե շատ ռոմանտիկա, վեշնի ջայլ, վեշնի կայֆ, բացել մուզիկա, վեշնի ջայլ, վեշնի կայֆ, քաղցր ինձի կա, վեշնի ջայլ, վեշնի։